մասնակցությունը ճիշտն ասած ես շատ շուտ եի ուզում ընտրեի ու քերս աշխատում էր մեր գրկեսի դիմացը կար օպտիկա մայր օպտիկան որ կա ներվա կոմունիստների վախտով այդպես օպտիկան էր էլի ենա կար համոյմը ուրիշ չկար ինքը աշխատում եմ գնում ենք մոտը փոքր ենք ենա շատ այ մենք տեսնում ենք խոսում ենք բան այդ մասնակցությունը ինձ շատ դուրս եկավ հա գնում էի շուտ էի գնում քերս մոտ նայում էի Երևի թե քերոս աշխատանքի բնույթից թե ինչ, ընդրեցի այս մասնակցությունը։ Խոսքով ինձ գերեց այս մասնակցությունը։ Եվ չեմ էլ փոշմանել այսօրվա դրությամբ, որովհետև էլի ոնց են ասում արեստ է, էլի մի կտոր հացի փող այսօրվա սուղ պայմաններում կարողանում ենք հասկացնել։ Այ-այ-այ-այ-այ։ Կանանց նրանք կարող են ստուգել աչքերը կամ ավելի ճիշտ մերը մի քիչ ավելի տղամարդկային այդպես բաներ կա էլի տաշել է այնտեղ գցել է այնտեղ մի խոսքով մի քիչ տղամարդու ոնց ասած մասնակցությունա այսու չնայած խնդրեմ չկա գինել կարող է հանգիստ աշխատել սովորի սովորելով հիմա քինոն ենց է որ ամեն ինչը կարող է տղամարդից հետ չի մնում էլ ամեն ինչն է ընդունակ ամեն ինչն է սովորում ամեն ինչը անում է այսօրվա պայմաններում Տոկոսային հարաբերությամբ ինձ թվում է դες չեմ կարող ասեմ, բայց շատ-շատ են դնում, հա թե կանայք, թե տղամարդիկ։ Արտասահմանում ավելի շատ են դնում։ Եվ իրանք ինձ են իմիջի մոմենտով էլ են դնում, ինձ ավելի 00 ակնոցները դնում են որպես իմիջի։ Օրինակ ես էլ մեկ-մեկ դնում եմ, այսինքն կարող եմ դնում են աշկերին։ Ավելի ինտելիգենտի տեսք է տալի, քաղաքում օրինակ շատ կան, ինձ հաճախորդներ շատ ունեմ, գարց են դնում են։ Ավելի նից տեսակ բանի տեսք է տալիս էլի նից ավելի ինտելիգենտի ավելի Արտոցը ված բան չի, ասեմ։ Ակնոցը ստեղծվել է 1280 թվականին, երբ մի ապակի հալող նկատել է ապակու սառած կաթիլը եւ վերցնելով ձեռքը տեսել է, որ այդ ընդունակը ոչ միայն մեծացնել առարկաները, այլև կարգավորել տեսողությունը։ Հետագայում, որպեսզի ապակու ծայրերը չքերծեն մաշկը, այն շրջանակել են փայտով կամ ոսկրով։ Հետո վարպետները շրջանակները ամրացրեցին իրար եւ ակնոցը նմանվեց մկրատի։ Իսկ ակնոցի կանթերը առաջացել են միայն 16-րդ դարում։ Ակնոցի պահանջարկն այնքան մեծ էր, որ այն մի քանի տարում տարածվեց ամբողջ Եվրոպայում, իսկ հետո Արևելքում։ Ակնոցը դարձավ ոչ միայն տեսողության կարգավորման լավագույն միջոց, այլև իմիջի ձևավորման մաս։ Մինչև հիմա էլ կան մարդիկ, ովքեր թեև ունեն նորմալ տեսողություն, այնուամենայնիվ գրում են ակնոցներ ոչի համար։ Արևից պաշտպանող ակնոցը հայտնվեց միայն 1930 թվականին ամերիկյան բանակի օդաչուների շնորհիվ։ Իսկ 50-ական թվականներին ակնոցը դարձավ առօրյա օգտագործվող անհրաժեշտ առարկաներից մեկը։ Բնավորության գծերը ես չեմ կարող ասել, դեռ կարող եմ ասել, բայց այդքան ճիշտ ինձ թվում է ճիշտ չի լինի, բայց կարող եմ հաճախորդին օգնել, որպեսզի նա իր դեմքին ավելի ճիշտ ակնոց ընտրի, ասես մենք օրինակ ունենք կատալոգներ, կարամ ցույց տամ։ Ստի տարբեր մարդկային դեպքեր կա։ Ասես նայում ենք, ընտրում ենք մարդու դեմքին, մարդու եսիմ իրա տարբեր ձևերի ակնոցներ կա, օգնում ենք։ Ընդ տակ դեմք կա, սառը դեմք կա։ Մի խոսքով կա, ամեն ինչ կա, ես գիրք կա, որ օգնում ա։ Մեզի շատ մարդկանց հետ շփվելուց, մարդկանց օգնելու էլի այդ իրա դեմքին հարմար ակնոց ճանաչել, ընտրել։ Դե մենք չենք կարող բժիշկներ այդ համաձայն չլինենք, բայց շատ-շատ դեպքեր ա եղել, օրինակ որ բժիշկը գրել ա, բայց կարող է այդ օրը բժիշկը լավ չի զգացել իրան, չեմ անում, չեմ ուզում բժիշկներին պատ, բժիշկների հասցեին պատ խոսալ, բայց համենայն դեպս ուղումներ արել ենք։ Հաճախորդին ասել են, որ տես սենց որ սարկեմ, կարող է լավ չտեսնես։ Արի իմ ուզածով սարկենք, սարկենեմ եւ շատ գողեր գնացել ա հաճախորդը։ Եղել ա որ Ասելա չէ, բժիշկի գրածով սարկի, ես բժիշկին հավատում եմ, բժիշկիով սարկել են, գնացել մի երկուից եկելա, բայց չեմ տերում, որ նոր իմ ասածով եմ սարկել։ Ու դրանք տոկոսային հարաբերություններ չեն կազմում, բայց ամենայն դեպս լինում է դեպքեր։ Այ-այ-այ-այ-այ։ Ամեն մեկի լեզու գտնելը այսօրվա պայմաններում ճիշտ է, մի քիչ մարդիկ ավելի բորբոքված են, մարդիկ մի քիչ ղայնացած են, անհամատ էս տարամասերում ապրողները։ Դե գտնում ենք էլի։ Փոշակարունները շատ-շատ են գալիս, մի քիչ հարմարվում ենք։ Մի խոսքով, այսքան վաղ ոչ մեկ ողոքով չի գնացել։
Ունենք կան ցես թոշակարոններ կա ճիշտ դաշե գումարը չեն տալի, բայց ուր այն գրածը։ Շնորհակալական բաներ են գրում, ես ինչ իմանամ, տարբեր բաներ գրում են, թողում գրում են։ Ես սա ավելի իմ համար ավելի մեծ բան է, քան ասես 200-300 դրամ կամ 500 դրամ։ Երի մարդա, մարդուն ինչքան կարողանում ենք օգնում ենք։ Բաներ չկա, էլ շատ կա, դες գրում, թողում գրում են, օրինակ թոշակարոները։ Մարդեն էլ ինչ անենք, հիմա չկա ձեռները, ինչ անենք։ Չի կարելի ուրեմն մարդուն առանց տեսողության թողնելը։ Էն այն ժաններից, բաներից ցարկում ենք, ձրի տալիս գնում ենք, չկա դրա մեջ։ Քան չի էլի, դες մի ոչ մեջ գրպանից այդ դες մի մեծ բանը, բայց օգնում ենք մարդուն, ինչ անենք։ Տղամարդու համար չաշխատելը ինձ թվում է շատ վատ բան է։ Թե ընտանիքի մոմենտով, թե իր մոմենտով, թե ընկերության, թե շրջապատի, թե հարազատների առանց աշխատանքի ոնց որ մի տեսակ ինչ ասեմ, չես կարա քայլես, էլ ոնց որ գլուխդ վերև պահես քայլես, որովհետև գրպանդ եթե մի կոպեկ փող չունի, մի 10 դրամ փող չունի, մի ոնց ասեմ, շատ դժվար կլինի տղամարդու համար, իրոք դժվար կլինի։ Բայց ինձ թվում է այսօրվա պայմաններում որացում են աշխատանք չկա, ինձ եթե փնտրես ամեն ինչ կարելի անել, էլ առավել կարելի անել, այն էլ կարելի անել, ամենայն դեպքում առանց կոպեկի չես մնա։ Այս աշխարհում ճիշտ է, շատ դժվար է փող աշխատելը, բայց աշխատես, ինի ոնց ունի մի կոպեկ աշխատես, քո ընտանիքը կարող է սովաշ չես բայ։ Իսկ այն տղամարդիկ, որոնք դիճ ավելի լացում են կամ ես չգիտեմ ինչ, դժվար է, բայց պետք է հաղթարեն, էլի պետք է դիմանան։ Ես օրինակ դեմ չեմ կնոջ աշխատանքը, որովհետև կինա թող դուրս գա շփվի, գնա, գա։ Աշխատի էլ ինչ կա, որ տունը նստեց ինչ պետք անի։ Ես համաձայն եմ կինա աշխատի, բայց ամենայն դեպքում առաջերտին իր ընտանիքը նոր աշխատանքի ստումա։ Ունենց աշխատանք կանես կարելի համատեղեր, որովհետեւ նույն իր ընտանի, իր երեխային, իր ամուսնուն, իր երեխային, իր տան այդ գործերը չխանգարի այդ աշխատանքին, էլի այդ պայմաններում ես համաձայն եմ, որ կինը աշխատի։ Իսկ տղա չէ, ես չէի ասի, որ առաջինը աշխատանքն է, նոր ընտանիք, նոր տղա աշխատանք։ Որտեղ առանց ընտանիքի ինձ թվում է այդ աշխատանքը մի կոպեկ չարժի, ինձ ու՞մ համար ես աշխատում, քո երեխայի, քո կնոջ, քո հարազատի համար, որ պետք է այդ բաները չկան, ոնց էլ ընի այդ աշխատանքը ինձ թվում է, ես չէի գտնում, ես չեմ գտնում այդ բանը։ Ես գտնում եմ, որ մեր հայազգի տղամարդիկ որտեղ տարբերվում են, այո։ Մեր հայազգի տղամարդը մի քիչ ավելի թե ընտանիքում, թե մեծերի հետ, թե մեծերի նկատմամբ, թե ընտանիքի նկատմամբ ունի իր, ոնց են ասում, իր տեղ ունի, իր դիրքը, դիրքը դնում է, էլի միշտ, ոնց ասեմ, մենակ ուրիշ ազգերի մեջ այդ բանը այդքան չի նկատվում, բայց մեր հայ ընտանիքներում ես դա զգացում եմ, էլի, որ տղամարդը ներս է մտնում, ուրեմն նշանակում է, որ իրոք այդ տղամարդը մտա ավելի ինչ-որ կան գլուխ են ասում, թե ոնց են ասում։ Չէ, ես չեմ վերադասում կանանցից, տղամարդկանց, բայց ամենայն դեպս տղամարդը իր դիրքը պետք է ունենա տան մեջ, գինը իր դիրքը, թե չէ վեր չեմ, հավասարություն, այո, հավասարություն, իհարկե, այն հարց կա, օրինակ ես իմ կնոջը ավելի այդ հարցով առաջ նայեր տեղակ բուրանում, իր այդ հարցեր կան, ինձ անում, ես եմ ասում, դա դες բաներ չկա մեր մեջ, գիտեմ, ես դες բաներ չեմ գտնում այդ նախնադարյան բաները։ Ես շատ սխալ եմ վերաբերվում, որ կնոջը ծեծում է, ես օրինակ այսքան վաղ ձեռք չեմ բարձացել, ճիշտ է, մեկը ասում է սխալ է սա, մեկը ասում է սխալ չես սա, բայց ամենայն դեպս ծեծելը սխալ բան է, եթե մարդը չհասկացավ լեզվով, խոսքերով, չկան ասում ես ծեծի, ինչքան ասում ես բանը, նա չի հասկանում այդ կան բանը։ Տղամարդը եթե մտավ տուն իր այն հայացքից արդեն բավարար է, որ կինը իմանա թե ինչ արել, ոնց պետք լինի, ոնց պետք խոսա, ոնց պետք բան։ Ծեծելը հիչ նշան կապ չունի, չէ, ես սխալ եմ գտնում դա։ Թե երեխային, թե կնոջ։ Երեխային նույնպես ծեծել սխալ է։ Չեմ գտնում դա ճիշտ։ Ընկերոջը ծեծել, դե ընկերոջ, եթե ընկեր է կոչում, ախար ծեծելը որն է, չեմ հասկանում։ Բաբշե կռիվ բանը ես չեմ սիրում, այդ կռիվ բանը ծեծել մենք ինչի համար ծեծել, քանի որ մարդ մի անգամ ապրում ես։ Այ։ Ընդհանրապես ես կռվարար չեմ, ես շատ համբերատար եմ, բայց վայարեք, որ ինձի հանկարծակի կպնեն կամ ես ինչ անեմ փողոցում կամ ես ինչ-որ պայմաններում, ես իրոք շատ բորբոքվող եմ, թե՞ ի՞նչ, բայց
Գրեթե ընդհանրապես չեմ սիրում, ասեմ։ Այ, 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 այ։ Բակի գրեթեներն են օգնում, բանակներն են օգնում, ամեն ինչ իրենց ինքնքան, տղամարդու մեջ մի բան զարթնացնում է, մի բան արթնացնում է, ու տղամարդը տարիների ընթացքում դառնում է տղամարդ։ Միանգամից տղամարդ չեն դառնում, դա տարիների փորձ է, տարիների եւ այդ բակային գրեթեներից եւ բանակի ծառայությունից եւ ընտանեկան այդ վեճերից թեկուս նոր տես տղամարդը ավելի բանան կազմավորվում է։ Սերը իմ համար ինչա։ Ես իմ քիչ սիրո մեջ կան լավ արդյունքների չեմ հասել, ոնց որ ասած։ Ինչ հասկանցանքով եմ խոսում այդ սիրո մասին։ Չեմ կարող տես ճիշտ կողմ որոշեմ։ Չեմ կարա ճիշտ բան բացատրեմ։ Ամենայն դեպս սերը վատ բան չի, լավ բան է։ Ես մի քիչ այնպես կարելի է սիրո մեջ մի քիչ ավելի ընդ հարցականներ կա, էլի պետքա միջ ավելի խորը թեմայա դա, պետքա այդպես անգամից մի երկու բառով ասելը դա շատ դժվար է։ Իրոք դժվար է։ Իմ տղան 13 տարեկան է։ Հա, հիմա սիրարված է այսօր վատերությամբ, բայց այ ինձ թվում է դրանք մանկական սերեր են, դրանք անցողիկ են ինձ թվում, հա։ Ես էլ տարիները ցույց կտան։ Այ, այ, Տղաս չէ, իր մայրիկ հետ ավելի շատ է կիսում, քան ստին հետ։ Չգիտեմ ինչի, բայց երևի փոքր թե ես միշտ աշխատանքի եմ եղել, իր հետ ավելի շատ աշխատել, թե բնավորությունները։ Չէ, մայրիկ հետ ավելի շատ աշխատում։ Այ, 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 այ։ Իսկ ինչ վերաբերում է նա աշխատի ես մասնակիցում, թե չէ, երևի չէ, որովհետև սեր չունի, իսկ եթե այն մասնակիցությամբ, որ սեր չունեցար, ես թվում է իմաց չունի ժամանակ կորցնելը, դրա վրա չարչարվելը կամ մի տարի աշխատես, երկու տարի աշխատես, բայց ամենայն դեպս դրանով արդյունքի չես հասնի, որովհետև եթե մի բանի մեջ սեր չեղա, իրոք այդ գործը իզուրապ ժամանակ կորցնում։ Ինքը ավելի ճիշտ իր մամայի կնոջս այդ ուղի ճարտարագիտական այն կսովորում, այդ ուղիչամբ ավելի սեր ունի, ավելի հակում ունի այդ մասնագիտությունը։ Հա, երևի այդ ուղիչամբ դնա։ Դե աղբերը իր տեղ ունի, ընկերն իր տեղ ունի, դա նենց, ոնց ասեմ, չի կարելի իր հետ աղբեր, պետք է անպայման ունենաս աղբեր, ես իմ չեմ կարա այդ դժվար հարցով, լավ ընկերը, ես ունեմ երկու-երեք հատ լավ ընկերներ, ճիշտան երկուսը ստեղ չեն, ինչ-ինչ պատճառներով բացակայում են Երևանից, արտասահման եմ մեկն էլ, մեկ արտասահման, մեկ Ռուսաստան, ես մի 10-15 տարի է, ես պայմաններից աղբերը, աղբորը չես կարա էլի այտենց լարիվ կիսվես, ճիշտ աղբեր է դա, ես երկու հատ հալալ աղբեր ունեմ, չես կարա, իրոք ամեն հարցով կարող է քո թինքին կայնացնի, քո մեջքին կայնացնի, բայց ամեն հարց չէ, որ կարող ես աղբորդ հետ կիսվես, ինգերոթից ավելի շատ ես լավ կիսում, քան աղբորդ հետ, ես թե մեր տարիքայինը մի քիչ մի աղբորս հետ 13 տարվա էլի տարբերություն կա իմ փոքր եղբորս մեջ, թե դրանից է, թե ինչ, մի քիչ ինձ թվում է տարբեր հարցեր, տարբեր հետ կարելի է դա ընկալել։